դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ինչ են արել, գունդը որպես գունդ, որպես զորամիավորում, որպես հարվածային միջոց թույլատրել են, 20 օր հետո տալ են հետևակը ինչ պետք է անել հակառակորդի տանկի դեմ, երբ որ չունի տանկի խոսման որևէ Այսինքն դուք ասում եք դավադիր ծրագիր է եղել։ Այո, ես ասում եմ, ես կարամ դա ապացուցեմ։ Իրանք էլ գիտեն դա։ Ոնց է կարելի ապացուցել։ Եվ որ վարքյանին կցանկանան ընթացք տա, ես ընդհանրապես կհիշացնեմ։ Շատ հավեսի չընկնեք, հատուկ քննչական ծառայություն եւ զինվորական դատախազություն։ Շատ հավեսի չընկնեք։ Բոլորիդ կոչ եմ անում հրատապ քննություն սկսել 20 թվականի հոկտեմբերի 18-ին, թե ինչ է տեղի ունեցել Նորաշենի հատվածում։ Ըստ օդում կախված լուրերի, միգուցե դուք էլ իմանաք, արդեն ես գիտեմ, այս ինֆորմացիայից հետո պաշտպանյալը ջղաձգվելու է։ Հասարակությանը պետք է պատասխան տակ Նորաշենի հատվածում ինչու է կիրառվել օդուժ, ինչու է Նորաշենի հատված մտել 6 հատ ինկասացիայի մեքենա եւ ինչու է վիրավորվել գնդապետ Երմոլինը։ Նորից եմ ասում պաշտպանյալ զգոնացի։ Ես ուսումնասիրել եմ ինչ են որտեղ են զոհվել եւ ինչ են զոհվել Իջևանի գնդի հրամանատար Թաթուլ Խարյանը եւ փոխհրամանատար Օհանյանը Արմենը, սաղ պատասխան եք տալու։ Ես այն անգամ եմ ասել, բոլոր մահերի համար պետք է քրեական գործեր հարուցվի։ Հանգամանքները մանրակրկիտ պետք է սա քննություններ ընթանա, ինչ են հրամանատարները մահացել, ինչ են այսքան զոհեր ունեցել, որ հատվածում ինչ հանցավոր հրամաններ են տրվել։ Մի զորախմբի տվել են նահանջի հրաման, մյուս զորախմբի տվել են հարձակման հրաման, երկու զորախմբերը հատվածում, նույն հատվածում ընդամենը մի քանի կիլոմետր տարբերությամբ։ Նահանջող զորքը չի հասկացի ովքեր են, հարձակվող զորքը չի հասկացի ովքեր են։ Փոխհրաձգություն է եղել եւ զոհեր կան։ Ոչ մեկը չփորձեք երկել, չխոսամ ավելի շատ։ Իսկ օդում կախված լուրերի այդ օրը հոկտեմբերի 18-ին, երբ որ Ստյոպիկին գեներալ է տվել, ժողովրդին պատասխան տվեք, ինչ եք Ստյոպիկին այդ գիշեր գեներալ տվել։ Այն դեպքում, երբ որ հարավային ուղղության ամբողջությամբ պատմությունը մատնվել բոլոր օպերատիվ միջոցառումները։ Ըստ օդում կախված լուրերի այդ օրը պաշտպանյալի որդուն են տարհանել այդ հատվածից եւ աշխատել եմ այսպես նազը։ Ունենք զոհեր, այդքան տեխնիկա աշխատել պլյուս օդուժը։ Գնացեք զորքին հաթ կանչեք, հացա քննեք։ Տեսեք զորքին ինչ է խոսում։ Այո, ամբողջ զորքը տարակուսած է։ Ըստ օդում կախված լուրերի ասում են, որ պաշտպանյալի որդուն են տարհանել ամբողջ ուժերը ներդրվել է դրա համար, թե պաշտպանյալի որդին ինչ կապ ուներ այդ հատվածում, որ դից է հայտնվել, այդ ժամանակ Ջաբրելից է նահանջել, թե որ զորքի հետ է եղել այդ հատվածում, այսքան ուժ ես ներդրել որդուդ անել ես, լավ է սարը, մնացածին էլ անեիք, օդուժ եք կիրառել, մնացածին էլ անեիք։ Գնդապետ մարդիկ են մերել, զորամասի հրամանատարներ են մերել, այդ քննությունը տարեք ոնց են ընկել կալցոյի մեջ, չունենալով մի հատ հակատանկային միջոց, ոնց են զորամասի հրամանատարն ու տեղակալը հայտնվել մարտի դաշտում, երբ որ իրենք պետք է մարդ ղեկավարեին, նրանք իմ ընկերներն են, ես նրանց հետ կռվել եմ, մենակ դրանց խնդիրը չի, այսպես պետք է հատ քննություն կատարվի ամեն մահվան հանգամանքի շուրջ, այսօր օրական զինվորի դիակ ենք տանում թաղում երաբլում, քննչական խմբեր ստեղծեք, ամեն մի մահվան հետ կապված կանչեք զինակից ընկերներին հարցրեք որտեղ է զոհվել, ինչ պայմաններում, ինչ է եղել, ինչ շրջափակման մեջ են ընկել, այս ինչ է կատարվում։ Այդ ձեզ թվում է, դες դիակները տալիս եք, տանում թաղում լացում եք ու սենց պրծնելու, հա, պատասխան եք տալու։ Պատասխան եք տալու այդ հրամաններ արձակողներով, գեներալներ եք տալու այն ժամանակ, երբ որ բանակը տանու լատավ է։ Գեներալ եք տալու այն ուղղությամբ, երբ որ այդ ժամանակ այդ ուղղությամբ մի հատ հաջողություն չեն գրանցել։ Ինչի համար եք տվել գեներալ մի գիշերվա մեջ։ Ինձի շատ մտահոգեց այդ հարցը, ու ես հետաքրքրվեցի։ Դուրս անելու համար։ Պարզվեց, սաղ զորքը դրա մասին է խոսում, ասում են բանը պաշտպանյալի տղուն էին տարհանում, 6 հատ բրանիվիկ մցրեցին ինկասացիայի, 2-3 հատը խփվել է, դրա համար են մցրել, պլյուս գնդապետ Երմոլինը, մի հատ փոխգնդապետ, մի հատ լեյտենանտ շատ ծանր վիրավորում են ստացել, ամբողջ զորքը դրա մասին է խոսում, կանչեք հացակնեք, հասարակությանը պատասխանեք, խի եք մենակ այդ ավիացիա իրարը։ Բերեք հետաքննություն կատարեք, մանրամասն, ու շատ մարդիկ խոսան կտենակ, այստեղներն եք հասցրել, ինչ գործ ուներ քո որդին ընդեղ, եթե գնացել եք փառք ու պատիվ իրան, բայց տարհանման համար, սաղ զորքը տարհանեք, մի քանի օր առաջ ենք այն մնացածի դիակները կարացել, բերենք հանձնենք հողին, ես ինչ վերաբերմունք է,
Այսքան լկտիացել եք արդեն։ Ամբողջ ասում եմ ձեզի, այսօր պատկերացեք, ամբողջ այսօր դիահերձարաններում դենք ԴՆԹ ճանաչելու մեկ ապարատ է։ Որ ասում են արժի $500,000։ Պատկերացնում եք ինչքան է ծանրաբեռնում դատաբժիշկների եւ քննիչների աշխատանքը։ Բերեք երկրորդ երրորդն էլ։ Այս մարդկանց շուտ սկից մի հատ հանեք, մի հատ քննություններ սկսվի։ Ամեն մահվան կապակցությամբ կոնկրետ ասենք անձը հաստատված է։ Ես այս մեխանիզմ եմ առաջարկում, դուք կտեսնեք ինչներ կբացահայտվի, որտեղ է մահացել, ինչ պայմաններում, ինչ հանգամանքներում։ Ամեն մի դեպքով պետք է քրեական գործ հարուցվի։ Հասկանանք այդ զինվորը խի է մահացել։ Հարցնում են դուք որտեղ եք եղել այդ ժամանակ, այս պատերազմի որ հատվածում եք եղել։ Ուրեմն պատերազմի ժամանակ ես գտնվել եմ Հադրութում, գտնվել եմ Ջաբրելում, գործողություններ եմ կատարել։ Հիմնականում եղել եմ Հադրութում եւ հիմնականում եղել եմ Ճարտար գյուղում։ Այդ ընթացքում բացատրություն ինչպես հանձնեցին Հադրութը։ Իհարկե, ես դրա մասին հանդես եմ եկել հայտարարությամբ, իհարկե։ Ես դրա համար նշել եմ նույնիսկ այն մարդկանց անունները, ովքեր պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության, այո, իհարկե։ Ես 13 ժամից ավել ազգային անվտանգության ծառայությունում հոկտեմբերի 16-17-ին բացատրություններ եմ տվել։ Իմ ամբողջ ստորաբաժանումը զինաթափել են եւ ուղարկել են Երևան ազգային անվտանգության տեղի ծառայությունը։ Ինչու՞։ Որովհետեւ Հադրութը տալու ժամանակ, Հադրութի այդ օպերացիայի ժամանակ չեք ենթարկվել։ Ոչ թե չենք ենթարկվել, խնդիրներ ենք իրենց համար առաջացրել։ Ես Հադրութի իմ ստորաբաժանով Հադրութի քաղաքապետարանը վերջի մարտը վարել եմ, տարհանումներ եմ կատարել, դուրս եմ եկել Հադրութից, հետո դրան ընթացող այդ միջոցառումները, դրան ընթացող զարգացումները իրենց համար խոչընդոտներ առաջացրեց։ Պատերազմի ամենաթեժ պահին ամսի 16-17-ին տեղի ազգային անվտանգության ծառայությունը իմ խմբին զինաթափեց եւ ինձ ուղարկեցին Երևան։ Ես եկա Երևան, ներկայացել եմ ազգային անվտանգության ծառայություն, իրանք են զանգել կանչել, բացատրություններ եմ տվել, ինչա տեղի ունեցել, ով է անձն է, ինչ հրամաններ են։ Հիմա կարող եք մի քիչ բացել։ Իհարկե, իհարկե։ Հադրութի հանձնման գործում առաջի պատասխանատուներից մեկը դա գեներալ Արտուր Աղաբեկյանն է, երկրորդը պաշտպանության փոխնախարար Դավիթ Մանուկյանը, մնացածն էլ թող իրանք քննեն։ Ես ամբողջությամբ բացատրել եմ ինչ հրամաններ եղը, ինչ ապօրինի ցուցումներ են տվել, որ զորքը որտեղից են հանել, ինչ խնդիրներ ա կատարվել, առաջինը գնդի հրամանատարին թող կանչեն պատասխանատվության։ Ինչի է Հադրութի գունդը տար հանվել, ով է հրամանը տվել, առանց մեկ կրակոցի։ Հադրութի գնդում այնքան կրվող տղեկ կային, որ մենք Հադրութը սենց չենք տա։ Եթե շատ ուզենան ծավալվեն, շատ ուզենան ծավալվեն։ Հադրութում պատվալներում մնացած այդ երեխեքին հազարատ հիմա ծնող կա ինձ լսում է եւ այդ մարդիկ կան։ Այդ հիվանդ երեխեքին ու վիրավոր երեխեքին, որ թողել են Հադրութի պատվալում, եւ ես մի ամբողջ գիշեր շրջանաձև պաշտպանություն եմ ապահովել իմ ունեցած միջոցներով եւ ուժերով, որ միջև լուսաբաց առավոտը տարհանել եմ։ Այդ մարդիկ կգան ամբողջ վկայությունները կտան ինչա տեղի ունեցել իրականում, թող ոչ մեկ մեծ չխոսա։ Ես կապնվեցի, ես թույլատվություն խնդրեցի, որպեսզի ամբողջ զինապահեսները պայթացնեմ։ Ինձ թույլ չտվեցին։ Ասեցին առաջին բանակային կորպուսը գալիս է պաշտպանելու եւ տենց է խաբեցին։ Իմ դուրս գալուց հետո կես ժամ հետո թուրքը մտավ գունդ։ Դուք վստահում եք այս իշխանությունն է, որ պիտի նման հանձնաժողով ստեղծի եւ պարզաբանվի, թե ինչ է տեղի ունեցել, եթե դավաճանական պլան է, ծրագիր է հանձնման, ծրագիր է եղել ի սկզբանե, թե պետք է իշխանապողություն իրենից հետո Եթե իշխանությունը անմասն է այս ամեն ինչի, նայեք ես ձեր հարցը ոնց են վերաձերևակերպում։ Եթե իշխանությունը անմասն է այս ամեն ինչին, եւ եթե իրականում իշխանությունը համարում է, որ ինքը կապ չունի եւ դավադրություն է տեղ ունեցել, ես պնդում եմ, որ դավադրություն է տեղ ունեցել եւ իշխանության կողմից եւ ընդդիմադիր հոջոջող գեներալների կողմից։ Ես անձամբ կարող եմ դա ապացուցեմ, ես ներկայ եմ եղել, շատ հետ է կոնֆլիկտ ունեմ մինչեւ հիմա, հենց այդ հարցը հետ կապված։ Ես կարող եմ դա ապացուցեմ։ Ուրեմն, թող իշխանությունը հրապարակայնորեն հրավիրի եւ ընդդիմադիր եւ իշխանամետ ուժերից ստեղծվի հանձնաժողով։ Ընդդիմադիր ուժերին նրանք թույլ չտվեցին, նախկին գեներալների, նախարարների ոչ մեկին թույլ չտվեցին մոտենալ։ Հիմա ինչ եք փորձում իրանց վրա։ Ասեմ, որովհետեւ այդ գեներալները Վիտալի Վարասանյանը այդտեղ է եղել։ Ուրեմն ես թույլ տվել են սեղանին մոտենալ։ Ես չեմ եղել ոչ այդ սեղանի շուրջը, ոչ այդ բունկերում։ Ուրեմն ես պատասխանատու հայտարարություն եմ կատարում։ Ես պատասխանատու հայտարարություն եմ կատարում, այո, եւ գեներալների կողմից է եղել սաբոտաժ նախքին եւ ներկա գեներալների կողմից, ովքեր փորձում են բոլորի հետ լավ լինել։ Եթե այդքան անկողմնակալ են, մենակ թող վերցնեն, մենակ նայեք, ոչ ինձ որ լսեմ ու ոչ մեկին։ Թող վերցնեն Մովսես Հակոբյանի հայտարարությունները, հենց հիմա օբյեկտիվ ընթացք տան։ Չեմ ասում Մովսես Հակոբյանը սուրբ է։ Մովսես Հակոբյանը դա առաջի դատվողներից մեկը պետքա լինի։ Բանակի թալանի հետ կապված։ Ես շատ լուրջ փաստեր ունեմ։
Թո մեկ հարցով սկսենք հնություն։ Մեկ հարցով ավել չեմ ասում։ Արդեն 1 ամիս է հայտարարություններ արել, ուր է շատ կոնկրետ, որ միջև պատերազմը ինչ դավաճանական պլաններ են իրագործվել, ինչպես են գնդերը ցրվել, ինչ է տեղ, ինչպիսի ոչ պիտանի զենք է եղել, ինչպես են դա ներկայացրել վարչապետի շտաբի պետին։ Հարգելի Անժելա ջան, հիմա բոլորը կարող են խոսել։ Բոլորը չէ, մարդիկ կոնկրետ փաստերով, ձայնագրություններով են խոսում։ Թո ժամանակին կանխեն։ Դրա մասին խոսել են, ներկայացրել են շտաբի պետին։ Դուք որևէ մի դեպք լսել եք, որ պետական պաշտոնատար բարձրաստիճան մեկ գեներալ, եթե տես պատվախնդիր գեներալներ էին, այս ազգի մասին մտածող, թողեց այդ պահին հրաժարական տային։ Պատերազմը սկսեց, իսկ դու գիտեք, թե վարչապետը ինչ մանիպուլատոր է եւ մի հայտարարություն լիներ, միանգամից կասեր, ահա, նա է հանձնում, չեք ճանաչում վարչապետին։ Իսկ թույլ կտակ ավարտել։ Պատերազմի ժամանակ մեկը կարող է ինչ-որ մի բան ասել։ Իսկ թույլ կտակ ավարտել։ Ուրեմն այս մանիպուլյացիաները սկսվել է պատերազմից առաջ, շարունակվել է մինչև պատերազմը։ Տենց հարգարժան գեներալները, որ տենց մեծ խոսում են եւ եղել են Նիկոլ Փաշինյանի ժամանակ պաշտոնավարող անձիկ, կամպրոմատներ են հավաքել, դա իրանց խնդիրն է, դա չգիտեմ ինչի համար են հավաքել։ Լավ, դուք քաղաքական տիրույթ եք գնում, ես այդտեղ որ խոսենք, ես հաստատ ձեզ բազմաթիվ սխալներ կգտնեմ, որտեղ նույն Լևոն Ես ոչ մեկի չեմ պաշտպանում։ Արցախի պաշտպանության նախարար, նախկին նախարար Լևոն Մնացականյան ինչ որ բաների մասին հայտարարեց, անմիջապես տեսեք աշխատանքից ազատեցին։ Վիտալի Բալասանյանն ասեց դավաճանական բան է տեղի ունենում, վերելակի մեջ վաճառում են Արցախը, այսպեսի այնպես չի որ ոչ մեկ ձայն չանեն։ Վիտալի Բալասանյանին աշխատանքից հանեցին։ Եթե մեկ գեներալ կա Արցախի հանրապետությունում եւ Հայաստանի հանրապետությունում, որ դրա մասին խոսել է, ու sense անմիջական, դա մի գեներալ է եղել, դա եղել է Վիտալի Բալասանյանը։ Այո, եւ Լևոն Մնացականյանն է։ Լսեք, ինչ որ բաներից չենք խոսում, որ միջև վերջ արմատական այդ հարցերը քննարկելը դա եղել է Վիտալի Բալասանյանը, ում դաժե մեքենան խոզարկեցին։ Մեկ գեներալ։ Շատ լավ, հիմա տեսեք, հիշում եք, որ եկավ Երևան, թույլ չտվեցին Երևան մտնի, այնպես որ եթե քաղաքական տիրույթ գնանք, այդտեղ շատ հարցեր կա։ Հիմա նաև Տավուշի հետ կապված ասում են խնդիրներ կա, այնտեղ գյուղերբան ինչ ինֆորմացիա ունեք, ինչ է կատարվում Տավուշում։ Հիմա ասեմ ինչա կատարում, քանի որ հակառակորդը արդեն հաղթանակի համը ճաշակել է եւ ունի շատ մտերիմներ մեր կառավարությունում եւ շատ հարազատներ եւ ըստ էության գաղտնի պայմանավորվածությունների մի հատվածը դեռ չի ավարտվել, այո, նրանք հիմա հավակնություններ ունեն ու անցնելու են Տավուշի հատվածը, հիմա այդ Տավուշում ձեզ բաց ասեմ եւ դա վկայեմ ցանկացած ռազմական փորձագետներից ցանկացածը, քանի որ իրանց նայեք ոնց է, իրանք ունեն այնտեղ Լեռնա մոտորաձգային իրանք բրիգադներ ունեին։ Հիմա պատերազմի ժամանակ ամբողջը քաշվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածք։ Քանի որ պատերազմը ավարտվել է, այնտեղ պահում են իրենց սահմանապահ զորքերը։ Հիմա այս զորքերը հետ վերադառնալուց հետո, իսկ իրանք վերադառնում են մշտական տեղակայման վայր, լարվելու է Տավուշը։ Հիմա այլ տեղեկություններ կա, որ սրանք փորձում են նույնիսկ Վայոց ձորում իրենց քյարքի կոչված հատվածը վերցնել, իրանք շատ հանգիստ են զգում։ Եթե Տավուշում իրանք հիմա ներողություն Սյունիքում հիմա իրանք քթներին հակահարված չստացան, չի բացառվում, որ ոչ միայն ժամեր անց, այլ կարող է օրեր անց, իրանք արդեն սկսեն Տավուշը, Վայոց ձորը, Սյունիք այսօր թողել են կանտերու դուրս, հասկանում եք։ Բնակիչների հետ հանդիպում եք, ինչ էին ասում։ Ժողովուրդը սենց տարակուսած ամեն մեկը պատրաստ անգամ իր դանակով իր հողը պայի, ինչ անի Սյունեցին, ինչ անի։ Երևանից գնացած ուժենք մեզ սկի չեն զինում, ասենք Սյունեցին ինչ տարակուսանք պետք է չունենա։ Զինված ուժերը չեն գործում, հրաման չկա, ռուսները նստած են, կգործեն երբ որ հարձակում լինի։ Նորից նույն հարցն եմ կրկնում, թափթփված մոտեցում է, թե ծրագրավորված է, որ պետք է Սյունիքի ինչ որ տարածքներ, չէ, մենք շարունակենք հիմա հաջորդ հյուրը կգա, սա ծրագրավորված է, միանշանակ ծրագիր է, որևէ մեկը չի կարող զինված ուժերին ուղղակի դիրքերից անի, իր ամբողջ գույքով ու զորքով, բացառված է դա, մոռացեք դրա մասին, սա ծրագրավորված է, եւ այս ծրագրի, եթե այս ծրագիրը մասեցին Սյունիքում, լսեք, Աստված մի արար ասե, ես զոհված լինեմ, լսեք, ես հավերժ եմ ապրելու, ես չեմ էլ մեռնելու, ես չեմ էլ պլանավորում, անցնելու են մյուսը Տավուշում, մյուսը անցնելու են Վայքում, հիշեք, մեր հայրենիքը այսպես բսկտվելու է,
արեք համախմբենք, արեք Սյունիքը պահենք։ Սյունիքով մի հատ sense հակահարված տանք, մի հատ այս ժողովրդին sense մի հատ արմատական բեկում, մի հատ ճեղքում մցնենք այս իրականության մեջ ու կտենակ սրանք կընկնեն տեղները։ Դուք ձեր ստորաբաժանման մասին եք խոսում, որ պատրաստ ենք, սպասում եք զենքին։ Կան էլ ստորաբաժանումներ, ջոկատներ, որ պատրաստ են, եթե այդ զենք տրվի, գնան Սյունիքը պաշտպանելու։ Ես գիտեմ այո, այդ հարցով թող իրանք հայտարարությամբ հանդես գան։ Ես գիտեմ, որ այո։ Եվ բազմաթիվ կամավորականներ այսօր պատրաստ են Սյունիքը պահպանելու եւ պաշտպանելու։ Շատ լավ, շնորհակալություն, ասեմ, որ իմ հյուրն էր Արթուր Այվազյանը, նույն ինքը Մոնախը, Կամետա ստորաբաժանման հրամանատար, ով նոր էր վերադարձել Սյունիքից եւ կարծեմ պատրաստվում եք նորից, երբ եք պատրաստվում գնալ Սյունիք։ Դեմ այս արարողությունները ավարտեմ, այս ընկերոջս։ Նորից գնալու եք Սյունիք, սյունեցիների Էլի ազեն գնալու եմ, էլի գնալու եմ, հասկանամ ոնց եմ կարողանալու օգտեմ։ Ես այլ տարբերակ չեմ կարող ձեռքից տալիս նստեմ տենեմ Սյունիք։ Չէ, ուղղակի ես ինչ եմ հարկամարում, որ դուք խոսեք, ասեք, որտեղ կարող են ասնի ժամանակ ասեն, դե մարդիկ չգտնվեցին, պաշտպանելու Սյունիքը, դրա համար ինչպես Արցախի մի շարք տարածքներ։ Ես հիմա հրապարակային օգտվելով ձեր եթերից նորից պնդում եմ Պաշտպանության նախարարությանը, իդեմս Պաշտպանության նախարարի, նորից ազգային անվտանգության ծառայության տնօրենին, իդեմս նրան, ես պահանջում եմ զինել իմ ստորաբաժանումը եւ դնել մեր առջեւ մարտական խնդիր։ Պաշտպանելու համար Հայաստանի Հանրապետության պետական սահմանը արտաքին ոտնձգությունից եւ մեր ազգաբնակության անվտանգությունը։ Այդ հեռախոսահամարները հավաքեք, այդ հեռախոսահամարները տպելու փողը հատկացեք զենզինամթերքի, մենք կպաշտպանենք, պետք չէ հեռախոսահամար։ Մենք այդ ճանապարհը նես կմաքրենք, սկի դուք չեք գա այդտեղ, որտեվ այնտեղ ոչ մեկի սրբապեղ չպետք է մտնի։ Եթե մեր այ ազգաբնակչությունը այսպես հանգիստ կգա։ Այդ հեռախոսահամարները հավաքեք, չի աշխատելու։